Շարունակում ենք ուսումնասիրել ուխտերի վարդապետությունը եւ այսօր հերթական բաժինը, որը պետք է ուսումնասիրենք, Մովսեսի օրենքի գործառույթներն են։ Մովսեսի օրենքի գործառույթներն են։ Սուրբ գրքի տարբեր տեքստերի հիման վրա կարելի է առանձնացնել օրենքի հետեւյալ 4 գործառույթները, այսինքն թե ինչ գործառույթ է կատարել օրենքը, Մովսիսական օրենքը։ Առաջին այն ունի ուխտային գործառույթ, երկրորդ այն ունի հոգևոր գործնական գործառույթ, այն ունի ավետարանչական գործառույթ եւ այն ունի աստվածաբանական գործառույթ եւ դրանցից յուրաքանչյուրը այսօր պետք է ուսումնասիրենք։ Այսպիսով օրենքի առաջին գործառույթը ուխտային գործառույթ է այն իրականացրել։ Ուխտային գործառույթը ինչ է։ Ուխտային գործառույթն այն է, որ օրենքը ծառայում էր որպես Իսրայելի հետ Աստծո ուխտի արտահայտություն։ Ինչպես մենք նշել ենք վերևում, յուրաքանչյուր ուխտ ունի իր օրենքը։ Կարծում եմ դուք դիտել եք նախորդները եւ օրենքի դերը, օրենքի նշանակությունը, այն որ օրենքը ամեն ուխտ ուներ իր օրենքը, դրանք ուսումնասիրել եք։ Համապատասխանաբար Մովսեսի ուխտն ունի Մովսեսի օրենքը։ Այս օրենքի պահպանումը կարելի է համեմատել Սինայի ուխտի տակ ժողովրդի ստորագրության հետ։ Ելիցում 19-րդ գլխում Աստված Մովսեսին Սինայի լեռան վրա հաղորդում է այն, ինչը պետք է Մովսեսը ժողովրդին հաղորդեր, այսինքն Աստված ներկայացնում է իր պահանջները կամ իր ուխտը եւ Մովսեսը ներկայացնելով այն ժողովրդին, ժողովուրդը վերջում լսելուց հետո պատասխանում է 8-րդ համարում ասելով. Տիրոջ բոլոր ասածները կկատարենք եւ Մովսեսն էլ ժողովրդի խոսքերը հաղորդում է Տիրոջ, այսինքն 5-րդ համարում Աստված պայման է դնում, ասում է եւ եթե հիմա իսկապես իմ ձայնին հնազանդվեք եւ իմ ուխտը պահեք, դուք ինձ համար կդառնաք յուրահատուկ գանձ, բոլոր ազգերից ավել, որովհետեւ իմն է ամբողջ երկիրը։ Եվ դուք ինձ համար քահանաների թագավորություն եւ սուրբ ազգ կլինեք։ Սրանք են այն խոսքերը, որ Իսրայելի որդիներին պետք է ասես։ Տերը ասում է Մովսեսին սա, որ փոխանցի Իսրայելի որդիներին։ Եվ Մովսեսը եկավ 7-րդ համար եւ ժողովրդի ծերերին կանչեց եւ նրանց առջև դրեց այս բոլոր խոսքերը, որ Տերը պատվիրեց իրեն։ Եվ տեսեք 8-րդ համարում Մովսեսին ի պատասխան ժողովուրդը ինչպես է արձագանքում Աստծո ասածներին։ Եվ ամբողջ ժողովուրդը միասին պատասխանեցին ու ասացին. Տիրոջ բոլոր ասածները կկատարենք։ Եվ Մովսեսը ժողովրդի խոսքերը հաղորդեց Տիրոջը։ Այսինքն օրենքի պահպանումը կարելի է համեմատել Սինայի ուխտի տակ ժողովրդի ստորագրության հետ, որ ժողովուրդը այստեղ կարծես ստորագրում է այդ ուխտի ներքո եւ ասում է, որ միաձայն, ասում է, որ ինչ որ Տերը պատվիրեց, մենք այդ ամենը կկատարենք։ Ինչն էր Մովսեսի ուխտի իրականացման պայմանը կամ Մովսիսական ուխտի իրականացման պայմանը։ Օրենքի պահպանումը Մովսեսի ուխտի խոստումների իրականացման պայմանն էր, այսինքն եթե օրենքը պահպանեին, Մովսեսի ուխտի խոստումները այդ ճանապարհով կիրականանային։ Ինչպես հիշում ենք, այս ուխտի հիմնական խոստումներից մեկը ավետյաց երկրի տիրապետման խոստումն էր, որպեսզի այս խոստումը կատարվեր, այսինքն որպեսզի ավետյաց երկիր հասնեին, Իսրայելը պետք է պահպաներ օրենքը։ Եվ տեսեք երկրորդ օրինաց 4-րդ գլուխ առաջին համարում ինչ է գրված։ Արդ Իսրայել, Տերն է ասում, լսիր այն կանոններն ու օրենքները, որ ես այսօր սովորեցնում եմ ձեզ, որպեսզի կատարեք դրանք, որպեսզի ապրեք եւ մտնեք ու ժառանգեք այն երկիրը, որ Տերը ձեր հայրերի Աստվածը տալիս է ձեզ։ Օրենքը սահմանում էր կանոններ Աստծո ժողովրդի համար, որպեսզի նրանք ապրեին Աստծո երկրում դրանց համապատասխան։ Օրինակ, երբ մենք այլ երկիր ենք գնում, մենք ապրում ենք այդ երկրի օրենքներով։ Մենք մեր օրենքները չենք սահմանում այնտեղ։ Մի առած կա, ասում են, օտար վանք քո կանոնագրքով մի գնա։ Այդպես էր նաև Իսրայելի պարագայում։ Մովսեսի ուխտի պայմաններով Տերը խոստացավ Իսրայելին
երկիր տալ։ Դա Տիրոջ երկիրն էր եւ նա այն տվեց իսրայելացիներին նրանց ժամանակավոր օգտագործման համար։ Միևնույն ժամանակ Տերը նրանց համար հաստատեց օրենք, որը կարծես Աստծո երկրի սահմանադրությունն էր։ Պատկերացնում եք, մինչ Աստված նրանց կտանի ավետյաց երկիր, տալիս է նաև նրանց օրենքներ, որը այդ երկրում, իր երկրում, ավետյաց երկրում ապրելու սահմանադրությունն է, թե ինչպես նրանք պետք է ապրեին խոստացյալ երկրում։ Երկրորդ օրինաց 4-րդ գլուխ 5-րդ համարում այսպես է գրված. Իսրայելացիները պետք է ապրեին այս սահմանադրությամբ։ Ահա ես ձեզ սովորեցրի կանոններ ու օրենքներ, ինչպես պատվիրել է ինձ իմ Տեր Աստվածը, որպեսզի այդպես վարվեք այն երկրում, որ մտնում եք ժառանգելու։ Տեսնում եք, մինչ Աստված նրանց կտանի ավետյաց երկիր, տալիս է օրենք, որը հանդիսանում է այդ երկրի որպես օրենսդրություն, եւ այստեղ էլ ասում է, որ ձեզ սովորեցրի կանոններ եւ օրենքներ, ինչպես պատվիրել է ինձ Աստված, Մովսեսն է ասում, որպեսզի այդպես վարվեք այն երկրում, որ մտնում եք ժառանգելու։ Այսպեսով Մովսեսի օրենքը Աստծո երկրի օրենսդրությունն է։ Մովսեսի օրենքը Աստծո երկրի օրենսդրությունն է, ավետյաց երկրի օրենսդրությունն է, որով հրեաները պետք է ապրեին Մովսեսի ուխտի շրջանակներում երկրին տիրելու համար։ Սա առաջին գործառույթն է օրենքի, որը մենք տեսնում ենք, ուխտային գործառույթն է։ Այսինքն այն է, որ օրենքը ծառայում էր որպես Իսրայելի հետ Աստծո ուխտի արտահայտություն։ Երկրորդ գործառույթը օրենքի հոգևոր գործնական գործառույթն է։ Ինչ է սա նշանակում։ Հոգևոր գործնական գործառույթը օրենքի կապված է այն բանի հետ, թե ինչպես պետք է օրենքը ազդեր իսրայելացիների գործնական կյանքի եւ Աստծո հետ նրանց ունեցած հարաբերությունների վրա։ Այսինքն օրենքի գործառույթներից երկրորդը այն հոգևոր գործնական գործառույթն է, որը կապված էր այն բանի հետ, թե ինչպես պետք է Աստծո օրենքը ազդեր ուղիղ կերպով իսրայելացիների կյանքին, գործնական կյանքին եւ Աստծո հետ նրանց ունեցած հարաբերություններին։ Այսպես օրենքի կատարումը սրբագործում էր Իսրայելին, որպեսզի Իսրայելը դառնար քահանաների թագավորություն եւ սուրբ ժողովուրդ, ինչպես որ կարդացինք Ելից 19 5-6 համարներում։ Այսինքն օրենքը երբ կատարեր Իսրայելը, Աստծո տված այդ օրենսդրությունը, ավետյաց երկրի կարծես սահմանադրությունը, երբ կատարեր, դրանով պետք է նա սրբագործվեր կամ համապատասխաներ այդ երկրում ապրելու չափանիշներին, որպեսզի նա դառնար քահանաների թագավորություն եւ սուրբ ժողովուրդ, ինչպես Տերը ասում է Ելից 19-րդ գլուխ 5-6-րդ համարներում։ Տեսեք, ասում է. «Եվ եթե հիմա իսկապես իմ ձայնին հնազանդվեք եւ իմ ուխտը պահեք, դուք ինձ համար կդառնաք յուրահատուկ գանձ, բոլոր ազգերից ավել, որովհետև իմն է ողջ երկիրը»։ Տեսեք, տարածքային շեշտադրում է այստեղ։ «Եվ դուք ինձ համար քահանաների թագավորություն եւ սուրբ ազգ կլինեք»։ Սրանք են այն խոսքերը, որ Իսրայելի որդիներին պետք է ասես, ասում էր Տերը Մովսեսին։ Օրենքը սովորեցնում էր վախենալ Տիրոջից։ Ինչպես ինքը Աստված ասաց, երբ օրենք էր տալիս իսրայելացիներին, երկրորդ օրինաց 4-րդ գլուխ 10-րդ համարում, երկրորդ օրինաց 4-րդ գլուխ 10-րդ համարում, նրանց կհաղորդեմ իմ պատգամները, որպեսզի սովորեն երկյուղ կրել ինձնից։ Տեսնում եք, հաղորդում է իր պատգամները, որպեսզի արդյունքում սովորեն երկյուղ կրել Աստծուց։ Իրենց կյանքի բոլոր օրերում, քանի դեռ կենդանի են երկրի վրա, եւ սովորեցնեն իրենց որդիներին։ Այսինքն օրենքը սովորեցնում էր վախենալ Տիրոջից եւ դրա մասին երկրորդ օրինացը հայտնում է մեզ, որ արդյունքում պատգամները սովորելու արդյունքում նրանք պետք է երկյուղային Տիրոջից իրենց կյանքի բոլոր օրերում, այսինքն դա կապված չէր մի ակնթարթի հետ եւ նրանք էլ իրենց հերթին պետք է իրենց որդիներին սովորեցնեին։ Կարդալով Աստծո պատվիրանները եւ նրանց միջոցով ճանաչելով Աստծո բնավորությունը, իսրայելացիները պետք է աճեին Աստծուն հնազանդվելու մեջ, չէ՞ որ այդ օրենքները ցույց են տալիս Աստծուն, նրա բնավորությունը, նրա էությունը, նրա էության հատկությունները
Եվ դրանց ծանոթանալով ինքնաբերաբար պետք է ձևավորվեր երկյուղ Աստծո նկատմամբ։ Եվ նրան ճանաչելով, նրա բնավորությունը ճանաչելով, իսրայելացիները պետք է ավելի աճեին հնազանդության մեջ։ Ինչպես որ մարդը հնազանդության մեջ աճում է, երբ օրինակ վախի օբյեկտ է տեսնում։ Այսինքն մի բան, որը որ կազդի իր վրա, մի բան, որ իրեն պատասխանատվության կընթարկի։ Այստեղ ոչ այդ անառողջ վախի կամ երկյուղի մասին է խոսքը, կամ ինչպես գայլից կամ առյուծից վախենում են, այդ վախի մասին է խոսքը, այլ ճանաչելով Աստծո բնավորությունը, նրանք կարողանային հասկանալ, թե ինչ վարքագիծ է ակնկալում Աստված, եւ նրանք սկսեին ապրել ըստ Աստծո բնավորության։ Օրենքը նաև այլ գործառույթ էր կատարում այստեղ։ Մենք խոսում ենք հոգևոր գործնական գործառույթի մասին, թե ինչպես է օրենքը ազդում մարդու կյանքին կամ ավելի կոնկրետ իսրայելացիների կյանքին ինչպես պետք է ազդեր։ Մենք ասացինք, որ օրենքի կատարումը սրբագործում էր Իսրայելին եւ նաեւ օրենքը սովորեցնում էր վախենալ Տիրոջից, ասացինք 2-րդ Օրինաց 4:10։ Նաեւ մի գործառույթ, օրենքը պաշտպանում էր այլասեռումից։ Օրենքը պաշտպանում էր այլասեռումից։ Առանց օրենքի ժողովուրդն ավելի շատ կենթարկվեր կեղծ ուսմունքներին, մասնավորապես հեթանոսական կռապաշտության ազդեցությանը։ Այդ պատճառով Տերն ասում է նրանց, կարդում եմ 2-րդ Օրինաց 4-րդ գլուխ 15-16-րդ համարները։ Ինչ է ասում Տերը, այսինքն խուսափելու համար այդ այլասեռումից եւ հեթանոսական կռապաշտության ազդեցությունից Տերը ինչ է ասում։ Ուստի ձեր հոգիների հանդեպ շատ զգուշ եղեք, որովհետև ոչ մի նմանություն չտեսաք այն օրը, երբ Տերը Քորեբում կրակի միջից խոսեց ձեզ հետ, որ գուցե դուք ձեզ պղծեք եւ ձեզ համար քանդակված կուռք շինեք, որևէ կերպարանքի պատկեր, արուի կամ էքի նմանությամբ, երկրի վրա գտնվող անասունի նմանությամբ, օդում թռչող թռչունի նմանությամբ, գետնի վրա սողացողի նմանությամբ կամ ջրում եղած ձկան նմանությամբ։ Եվ միգուցե աչքերը դեպի երկինք բարձրացնես ու տեսնես արեգակը կամ լուսինը, կամ աստղերը, երկնքի ամբողջ զորքը եւ մոլորվելով դրանց երկրպագես եւ դրանց ծառայես, որոնց քո Տեր Աստվածն ամբողջ երկնքի տակ եղած ազգերի համար է տվել։ Բայց Տերը ձեզ վերցրեց եւ երկաթի հնոցից Եգիպտոսից դուրս բերեց, որ իր սեփական ժողովուրդը լինեք, ինչպես այսօր եք։ Այսինքն մենք տեսնում ենք այստեղ, որ Աստված ցույց է տալիս նրանց, որ նրանք եթե հնազանդվեն Աստծուն, այդ օրենքները կպաշտպանեն նրանց այլասեռումից եւ ցույց է տալիս, թե այդ այլասեռումն ինչ եղանակով կարող է տեղի ունենալ։ Նա ասում է, որ դուք զգուշ եղեք ձեր հոգիների նկատմամբ, որովհետեւ դուք ոչ մի նմանություն չեք տեսել ինձ հետ հանդիպելիս եւ վտանգ կա, որ դուք ինձ փորձեք պատկերավորել կամ երկնքի թռչունների նմանությամբ, կամ սողացողների, կամ մարդու, կամ որևէ բանի նմանությամբ եւ ասում են նաեւ, որ զգուշ եղեք, որ չլինի, երբ աչքերներդ բարձրացնեք երկինք եւ տեսնեք արևը, լուսինը եւ աստղերը, երկնքի զորքերը, փորձեք դրանց երկրպագել, որովհետեւ ես դրանք ստեղծել եմ բոլոր ազգերի համար։ Այսպիսով օրենքը պաշտպանում էր այլասեռումից եւ առանց օրենքի ժողովուրդը ավելի շատ կենթարկվեր կեղծ ուսմունքներին, մասնավորապես հենց հեթանոսական կռապաշտության ազդեցությանը։ Կարծեմ դուք մինչև այսօր շատ սիմվոլներ եք տեսել եւ թռչունների նմանությամբ, եւ մարդու եւ կենդանիների եւ սողացող եւ ջրում, օդում ջրում եւ ցամաքում եղող կենդանիների նմանությամբ, որոնք որ դարձել են պաշտամունքի առարկա, որը որ ուղիղ հակասում է այս պատվերին, այսինքն նրանք չկատարելով օրենքի գործառույթները կտրվեին պղծության։ Օրենքի պահպանումը ժողովրդին պաշտպանում էր Աստծո պատժից նաև, քանի որ Մովսեսի ուխտում օրհնությունը կամ անեծքը կախված էր հնազանդությունից։ Տերը կոչ էր անում նրանց պահպանել օրենքը պատժից խուսափելու համար։ Երկրորդ Օրինաց 4-րդ գլուխ 25-ից 28-րդ համարում տեսեք ինչ է ասում Տերը. Երբ որդիներ եւ որդիների որդիներ ունենաք եւ երկար ժամանակ այն երկրում բնակվելիս լինեք եւ դուք ձեզ պղծեք, որևիցե բանի նմանությամբ կուռք շինեք եւ նրան բարկացնելու համար ձեր Տեր Աստծո առջև այս չարիքը գործեք,
Ահա այսօր երկինքն ու երկիրն են վկայակոչում ձեզ համար, որ շուտով կբնաջնջվեք այն երկրից, որ Հորդանանն անցնելով ժառանգելու եք։ Այնտեղ ձեր կյանքի օրերը երկար չեն լինի, այլ բոլորովին կկործանվեք։ Եվ Տերը ձեզ կցրի ազգերի մեջ, եւ սակավաթիվ կլինեք այն ազգերի մեջ, որտեղ որ Տերը ձեզ կվտարի։ Այսինքն օրենքի պահպանումը կօգներ իսրայելացիներին պաշտպանվել Աստծո պատժից։ Եվ քանի որ Մովսեսի ուխտում օրհնությունը կամ անեծքը կախված էր հնազանդությունից, դրա համար Տերը կոչ է անում այստեղ հնազանդվել, որպեսզի նրանք խուսափեին պատժից։ Դրական կողմից օրենքի պահպանումը տանում էր դեպի օրհնություն, ինչպես Մովսեսն էր ասում 4-րդ գլուխ 40-րդ համարում, ուստի պահիր նրա կանոններն ու պատվիրանները, որոնք այսօր քեզ պատվիրում եմ, որ քեզ համար եւ քեզանից հետո քո որդիների համար բարի լինի եւ քո օրերը երկար լինեն այս երկրի վրա, որ քո Տեր Աստվածը տալիս է քեզ բոլոր ժամանակների համար։ Հարկ է նշել, որ պատվիրանների կատարման համար օրհնությունները օրենքի ուխտային գործառույթի հետևանք էին, քանի որ հենց ուխտի, այսինքն պայմանագրի շրջանակներում էր Աստված խոստանում օրհնել հնազանդության համար։ Պատվիրանների կատարման համար օրհնությունները օրենքի ուխտային գործառույթի հետևանք էին, քանի որ հենց ուխտի, այսինքն պայմանագրի շրջանակներում էր Աստված խոստանում օրհնել հնազանդության համար։ Սակայն Պողոս առաքյալը նոր կտակարանում վերցնում է Մովսեսի ուխտում խոստացված օրհնությունները եւ կիրառում քրիստոնյաների համար։ Սա շատ հետաքրքիր է։ Եփեսացիս 6-րդ գլուխ եւ 2-րդ, 3-րդ համարներում ասեք Պողոս առաքյալը ինչպես է վերցնում ուխտում խոստացված Մովսեսին ուխտում խոստացված օրհնությունները եւ կիրառում քրիստոնյաների համար։ Եփեսացիս 6-րդ գլուխ 2-րդ եւ 3-րդ համարները։ Պատվիր քո հորը եւ մորը, սա առաջին պատվիրանն է, որ խոստում ունի, որպեսզի լավ լինի քեզ համար եւ երկար կյանք ունենաս երկրի վրա։ Սա ուղղակի մեջբերում է 10 պատվիրաններից։ Սակայն Պողոսը կիրառում է այն հեթանոսներից դարձած քրիստոնյաների համար, որոնք գտնվում են մեկ այլ ուխտի ներքո։ Սրանից կարելի է եզրակացնել, որ հնազանդության համար օրհնությունները դուրս են գալիս Մովսեսի ուխտի շրջանակներից եւ ցույց են տալիս Աստծո ցանկությունը օրհնել բոլոր նրանց, ովքեր հնազանդ են իր բարոյական կամքին։ Այսինքն նոր կտակարանում ապրող քրիստոնյաների համար, ովքեր որ նոր ուխտի մեջ են եւ այս ուխտը անպայմանական է, որովհետեւ Աստված ինքն է իրականացնում մարդու մեջ, Պողոս առաքյալը նոր կտակարանում կիրառում է օրենքից 1-2 դրույթ, որը կապված է ծնողին պատվելու եւ հարգելու պատվիրանի հետ, եւ ցույց է տալիս, որ հնազանդության համար կա օրհնություն։ Սա մեզ ցույց է տալիս, որ այս պատվերը դուրս է գալիս Մովսեսի ուխտի շրջանակներից եւ ցույց է տալիս Աստծո ցանկությունը օրհնել բոլոր նրանց, ովքեր հնազանդ են նրա բարոյական կամքին։ Սա երկրորդ գործառույթն է ուխտի, որը հոգևոր գործնական գործառույթ է, այսինքն օրենքը պետք է ազդեր իսրայելացիների գործնական կյանքի վրա, նրանց սովորեցներ վախենալ Տիրոջից, սովորեցներ հարգել Տիրոջը, դառնալ քահանաների թագավորություն եւ պաշտպանվել այլասեռումից։ Երրորդ գործառույթը օրենքի այն ավետարանչական գործառույթն է։ Օրենքը ունի նաև մեկ գործառույթ, որը ավետարանչական բնույթ ունի։ Օրենքի ավետարանչական գործառույթն այն է, որ օրենքը նախատեսված է հեթանոսներին Աստծո մասին վկայելու եւ աշխարհիկ մարդկանց դեպի Աստված բերելու համար։ Մասնավորապես օրենքի միջոցով Իսրայելը պետք է հայտներ Աստծո փառքը հեթանոսներին։ Այսինքն, երբ մենք խոսում ենք օրենքի հերթական գործառույթի մասին, որը ավետարանչական է, այն իրենից ներկայացնում է հետևյալը. այն նախատեսված է նաև հեթանոսներին Աստծո մասին վկայելու եւ աշխարհիկ մարդկանց դեպի Աստված բերելու համար։
Մասնավորապես օրենքի միջոցով Իսրայելը պետք է հայտներ Աստծո փառքը հեթանոսներին։ Ահա ավետարանչական գործառույթը։ Եվ մենք դա կարդում ենք երկրորդ օրինաց 4-րդ գլխում 6-ից 8-րդ համարներում։ Տեսեք օրենքի ավետարանչական գործառույթը։ Երկրորդ օրինաց 4-րդ գլուխ 6-ից 8-րդ համարները։ Ուստի պահեցեք ու կատարեցեք, որովհետև դա է ձեր իմաստությունն ու խոհեմությունն ազգերի առջև, որ այս բոլոր կանոնները լսելով, այսինքն ազգերը, կասեն իսկապես այս մեծ ազգը մի իմաստուն եւ հասկացող ժողովուրդ է, որովհետև կշարունակեն նրանք ասել, որ ազգն է այնքան մեծ, որ իրեն այնքան մոտիկ Աստված ունի, ինչպես մեր Տեր Աստվածն է ամեն ինչում, երբ նրան աղաղակում ենք։ Տեսնում եք, այստեղ ցույց է տրվում օրենքի հերթական գործառույթ, որը ավետարանչական բնույթ ունի։ Ինչ է այն անում։ Համարի սկզբում Աստված ասում է, որ պահեցեք, կատարեցեք, որովհետև ձեր իմաստությունն է դա ու խոհեմությունը ազգերի առջև։ Այսինքն ձեր օրենքի պահպանելը ազդեցություն եւ կապ պետք է ունենա ազգերի հետ։ Որ այս բոլոր կանոնները լսելով, այսինքն երբ դուք լսեք կանոնները, երբ դուք ապրեք այդ կանոնները, ազգերը, որոնց մեջ որ դուք ապրում եք, լսելով այս կանոնները կասեն։ Տեսեք ինչ կասեն նրանք։ Իսկապես այս մեծ ազգը մի իմաստուն եւ հասկացող ժողովուրդ է։ Տեսնում եք, օրենքի պահպանումը, կատարումը ազգերի առջև կկատարեր ավետարանչական բնույթ եւ մարդիկ տեսնելով իսրայելացիների վարքը, իսրայելացիների կյանքը, իսրայելացիների մտածելակերպը, նրանք կասեին, որ սա մի իմաստուն եւ հասկացող ժողովուրդ է, բայց պատմությունը այստեղ չի ավարտվում։ Եվ 7-րդ համարում նկարագրվում է նաեւ օրենքի հերթական գործառույթը ավետարանչական, որը Աստծուն ճանաչեցնելն էր օրենքի միջոցով։ Տեսեք 7-րդ համարում ազգերը, որոնք որ կտեսնեին եւ նրանց կասեին, որ իմաստուն եւ հասկացող ժողովուրդը կշարունակեին իրենց միտքը ասելով, որ ազգն է այնքան մեծ, որ իրեն այսքան մոտիկ Աստված ունի։ Ինչպես մեր Տեր Աստվածն է ամեն ինչում, երբ նրան աղաղակում ենք։ Տեսնում եք, ասում է, որ մարդիկ տեսնելով օրենքի կատարումը նրանց կյանքում, առաջինը նրանք պատկերացում կկազմեին այս ազգի իմաստուն լինելու, խոհեմ լինելու մասին, եւ հետո կգային այն եզրակացության, որ այս որ ազգն է, որին Աստված այսքան մոտ է։ Այսինքն օրենքի պահպանումը կատարում էր ավետարանչական գործ ցուցադրելու համար մարդկանց Աստծուն եւ Աստծո փառքը հեթանոսների մեջ։ Բացի այդ, մարդկանց նրանց մեղավորության մասին նշելով, օրենքը նրանց մղում էր փրկություն փնտրել Աստծո շնորհքի եւ ողորմության մեջ, որը մեզ հայտնվում է Քրիստոսում։ Եվ այս իմաստով օրենքը մեր դաստիարակն է։ Գաղատացիս 3:24-ում է գրում Պողոս առաքյալը, օրենքը մեր դաստիարակն էր դեպի Քրիստոս, որպեսզի հավատքով արդարանանք։ Սա օրենքի հերթական գործառույթն է, որը ավետարանչական բնույթ ունի, այն Աստծո մասին աշխարհին պատմելու միջոց էր եւ նաեւ Աստծո փառքը ցույց տալու միջոց հեթանոսական աշխարհին։ Եվ վերջին 4-րդ գործառույթը, որ մենք տեսնում ենք, աստվածաբանական գործառույթն է։ Օրենքի 4-րդ գործառույթը աստվածաբանական գործառույթ է։ Վերջապես օրենքի աստվածաբանական գործառույթը դրսևորվում է նրանով, որ այն վառ եւ պարզ բացահայտում է մեր առջև խամարցիալոգիայի կամ մեղավորության մասին ուսմունքը։ Օրենքը ինչ դեր է կատարում, ինչպես է այն աստվածաբանական գործառույթ իրականացնում։ Օրենքը մեղքին հանցագործության կարգավիճակ է տալիս։ Օրենքը մեղքին հանցագործության կարգավիճակ է տալիս, որը մենք տեսնում ենք Հռոմեացիս 4-րդ գլխում 15-րդ համարում։ Հռոմեացիս 4-րդ գլուխ 15-րդ համար։ Տեսեք ինչպես է գրում Պողոս առաքյալը այս մասին, որովհետև օրենքը բարկություն է առաջ բերում, քանի որ որտեղ օրենք չկա, օրինազանցություն էլ չկա։ Դեն օրինազանցություն չկա այն իմաստով, որ նրան տրված չէ իրավական կարգավիճակ, գնահատական,
քանի որ չկա օրենք, չկա միջափանիշ, որով հնարավոր կլիներ նրան մեղքին կոչել մեղք։ Այսինքն օրենքը մեղքին հանցագործության կարգավիճակ է տալիս, որովհետև որտեղ օրենք չկա, այնտեղ հանցանք էլ չկա։ Այսինքն եթե չկա օրենք, դու մարդուն չես կարող մեղադրել։ Երկրորդ, օրենքի աստվածաբանական գործառույթներից եւս մեկը, որ տեսնում ենք 5-րդ գլուխ, Հռոմեացիս 5-րդ գլուխ 20-րդ համարում, հետեւյալն է. օրենքը բազմապատկում է հանցանքների քանակը, կամ օրենքը մեծացնում, շատացնում է մեղքի հանցանքների քանակը։ Հռոմեացիս 5-րդ գլուխ 20 համար։ Սակայն օրենքը եկավ, որպեսզի հանցանքը շատանա, բայց որտեղ մեղքը շատացավ, շնորհն առավել եւս շատացավ։ Այստեղ բազմապատկելը կամ շատանալը այն իմաստով չէ, որ միայն շատանում է նրա քանակը, այլ բացահայտվում է օրենքի լույսի ներքո ավելի ու ավելի շատ մեղքեր։ Ինչպես երբ սենյակում կարծես փոշի չկա, արևի լույսը, ճառագայթը երբ ընկնում է, մենք այդ ճառագայթի մեջ տեսնում ենք փոշու հատիկներ, որոնք անձեն աչքով երևելի չեն, բայց դրանք կան։ Եվ օրենքն էլ այստեղ կատարում է այդ գործառույթը եւս, այն բազմապատկում է կամ շատացնում է հանցանքների քանակը։ Օրենքը հետո եկավ, այսինքն Ադամի անկումից հետո եւ այդպիսով բազմապատկվեց հանցանքը։ Օրենքը եկավ, որպեսզի հանցանքը շատանա, բայց որտեղ մեղքը շատացավ, շնորհն առավել եւս շատացավ։ Եվս մեկ գործառույթ, որ իրականացնում է օրենքը մարդուն մեղավոր է ճանաչում։ Օրենքը մարդուն մեղավոր է ճանաչում։ Սա նրա աստվածաբանական գործառույթներից մեկն է։ Կարդում Գաղատացիս 3-րդ գլուխ 22-րդ համար։ Գաղատացիս 3-րդ գլուխ 22-րդ համար։ Տեսեք ինչպես է նա մեղավոր ճանաչում մարդուն։ Բայց գիրքը բոլորին ներառեց մեղքի տակ, որպեսզի խոստումը Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատով տրվի նրանց, ովքեր կհավատան։ Օրենքը մարդու մեղքը բացահայտ եւ օբյեկտիվ է դարձնում, քանի որ օրենքով է մեղքի ճանաչումը։ Այսինքն գիրքը բոլորին ներառեց մեղքի տակ, ճանաչեց բոլորին մեղավոր։ Հաջորդ օրենքի գործառույթը օրենքը մարդու մեղքը բացահայտ եւ օբյեկտիվ է դարձնում։ Օրենքը մարդու մեղքը բացահայտ եւ օբյեկտիվ է դարձնում։ Դրա մասին մենք կարդում ենք Հռոմեացիս 3-րդ գլուխ 20-րդ համարում։ Տեսեք թե ինչպես է օրենքը մարդու մեղքը դարձնում ավելի բացահայտ եւ դարձնում ավելի օբյեկտիվ։ Հռոմեացիս 3:20։ Դրա համար նախորդ համարում ասում է թե ինչի համար, որպեսզի բոլորի բերանը փակվի եւ ամբողջ աշխարհը մեղավոր ճանաչվի Աստծո առջև, դրա համար Աստծո առջև ոչ մի մարմին օրենքի գործերով չի արդարանալու, քանզի մեղքի ճանաչումն է օրենքի միջոցով։ Տեսնում եք, օրենքը բացահայտում է մարդու մեղքը եւ այն դարձնում օբյեկտիվ, որ ոչ մեկի բերանը չկարողանա բացվել եւ ամբողջ աշխարհը մեղավոր ճանաչվի Աստծո առջև։ Սա հերթական գործառույթն է օրենքի, այն մարդու մեղքը դարձնում է բացահայտ եւ օբյեկտիվ, քանի որ օրենքով է մեղքի ճանաչումը։ Սակայն օրենքը ոչ միայն արձանագրում է մեղքի փաստը, այլև հրահրում է գայթակղությունը։ Այն կարծես հենման կետ է տալիս գայթակղության համար եւ դրանով իսկ բացահայտում է ներքին մեղավորությունը։ Ինչպես այս մեխանիզմը աշխատում։ Հռոմեացիս 7-րդ գլուխ 8-րդ համարում Պողոս առաքյալը այս բարդ մեխանիզմը ներկայացնում է, թե ինչպես է օրենքը հրահրում գայթակղություն, այսպես ասենք։ Այն կարծես հենման կետ է հանդիսանում կամ հենման կետ է տալիս գայթակղության համար եւ դրանով իսկ բացահայտում է մարդու ներքին մեղավորությունը։ Տեսեք Հռոմեացիս 7-րդ գլուխ 8-րդ համար։ Բայց մեղքը պատվիրանից առիթ ստանալով իմ մեջ ամեն տեսակ կիրք առաջացրեց, քանի որ առանց օրենքի մեղքը մեռած է։
Տեսնում եք, մեղքը եւ պատվիրանը ինչպես են իրար հետ աշխատում։ Այս իմաստով մեղքը պատվիրանից է ստանում առիթ, որպեսզի մարդու մեջ առաջացնի ցանկություն կամ եղած ցանկության բորբոքում։ Եթե չլինի պատվիրան, մեղքը չի կարող օգտվել արգելքից։ Հիշում եք, Եդեմի պարտեզում նույնպես կար արգելք, կար պատվիրան, եւ պատկերացրեք, եթե չլիներ արգելքը, չուտել այս մեկ ծառից, ինչպես պետք է մեղքը առիթից օգտվեր։ Մեղքի համար առիթ չէր լինի, այն չէր կարող օգտվել արգելքից։ Եվ քանի որ եղավ արգելք, մեղքի համար այդ արգելքը եղավ հենման կետ։ Եվ բռնելով դրանից, կարծես ամեն տեսակ ցանկություն առաջացրեց։ Եվայի մեջ, Ադամի մեջ, եւ դրանով գցեց մեղքի մեջ։ Այսինքն մեխանիզմը աշխատում է հետեւյալ կերպ։ Օրենքը ոչ միայն արձանագրում է մեղքի փաստը, որ այն մեղք է, այլև հրահրում է գայթակղությունը։ Բայց մեղքը պատվիրանից առիթ ստանալով իմ մեջ ամեն տեսակ գիրք առաջացրեց, քանի որ առանց օրենքի մեղքը մեռած է։ Այսպիսով օրենքը դատապարտություն եւ մահ է բերում։ Ուստի կոչվում է մահաբեր տառեր։ Երկրորդ Կորինթացիս 3-րդ գլուխ 7-րդ համարում տեսեք ինչպես է նկարագրվում օրենքը։ Երկրորդ Կորինթացիս 3-րդ գլուխ 7-րդ համար։ Սակայն եթե քարերի վրա փորագրված գրի մահվան ծառայությունը այնքան փառավոր էր, որ Իսրայելի զավակները չկարողացան Մովսեսի երեսին նայել, նրա երեսի փառքի պատճառով, թեև այն փառքն անցնելու էր, ինչպես կարող է հոգու ծառայությունն ավելի փառավոր չլինել։ Պողոսը այստեղ գրի եւ հոգու ծառայության համեմատությունն է անում եւ գրի ծառայությունը անվանում է քարերի վրա փորագրված մահվան ծառայություն։ Ինչու մահվան, որովհետև այդ օրենքին, երբ մարդ նայում էր փրկության կամ կատարման համար, այն իրեն տանում էր մահվան։ Օրենքը դատապարտություն եւ մահ էր բերում, այն կոչվում էր մահաբեր կամ ըստ Պողոս առաքյալի մահվան ծառայություն։ Նաեւ 9-րդ համարում կոչվում է դատապարտության, տեսեք, որովհետև եթե դատապարտության ծառայությունը փառքով էր, խոսքը նորից օրենքի մասին է, կոչվում է ոչ միայն մահաբեր, այլ նաև դատապարտության ծառայություն։ Երբ Պողոսը գրում է, քանի որ եթե տրված լիներ օրենք, որ կարող էր կենդանացնել, Գաղատացիս 3:21-ում, նա նկատի ունի, որ օրենքը չի կենդանացնում, այլ սպանում է։ Սա կապված է նրա հետ, որ օրենքը մարդու վրա է բերում Աստծո բարկությունը։ Օրենքը մարդու վրա է բերում Աստծո բարկությունը։ Հռոմեացիս 4-րդ գլուխ 15-րդ համարում այսպես է գրում Պողոս առաքյալը։ Հռոմեացիս 4:15 որովհետև օրենքը բարկություն է առաջ բերում, քանի որ որտեղ օրենք չկա, օրինազանցություն էլ չկա։ Օրենքը բարկություն է առաջ բերում։ Այսպիսով մենք Սուրբ գրքում տեսանք օրենքի 4 գործառույթ. ուխտային գործառույթ, հոգևոր գործնական գործառույթ, այսինքն թե ինչպես պետք է օրենքը ազդեր Իսրայելի կյանքին, ավետարանչական գործառույթ, որ ուներ օրենքը, այսինքն երբ նրանք պահեին Աստծո օրենքները, ժողովուրդները դրա միջոցով կճանաչեին նաև Աստծուն, եւ ավետարանչական եւ աստվածաբանական գործառույթ, այսինքն այն ի հայտ էր բերում մեղքը, դատապարտում էր, այն մարդուն մեղավոր էր ճանաչում, բազմապատկում էր հանցանքը եւ մեղքին տալիս էր հանցավորության կարգավիճակ։ Ուշադրություն դարձրեք, թե ինչ չկա մեր թվարկված օրենքի գործառույթների մեջ։ Դրանց մեջ չկա փրկagorցության գործառույթը։ Նկատեցիք, սա չափազանց կարևոր է։ Օրենքի գործառույթները 4-ն են՝ ուխտային, հոգևոր գործնական, ավետարանչական եւ աստվածաբանական, եւ չկա այնտեղ փրկagorցական կամ սոտերիոլոգիական, ինչպես կարող ենք ասել աստվածաբանական լեզվով, գործառույթ։ Օրենքը փրկության գործառույթ չի կատարում։ Մենք չենք ասում, որ օրենքը փրկության միջոց է,
որովհետև դա այդպես չէ։ Պետք է ընդունել, որ տեսականորեն այդպիսի հնարավորություն թույլատրվում է Սուրբ գրքով։ Տեսականորեն այդպիսի հնարավորություն թույլատրվում է Սուրբ գրքով։ Օրինակ, երբ Պողոսն ասում է Հռոմեացիս 10:5 համարը, Մովսեսը գրում է օրենքից եկող արդարության մասին, որ այն կատարող մարդը կապրի դրանով։ Կամ երբ Հիսուսը հավիտենական կյանք ժառանգելու համար ինչ անել հարցին ի պատասխան սկսեց թվարկել պատվիրանները։ Հիշում եք Մարկոսի ավետարան 10:19 համարում ասաց՝ մի շնացիր, մի սպանիր, մի գողացիր, սուտ վկայություն մի տուր, մի զրկիր, պատվիր քո հորը եւ մորը։ Բայց խնդիրը գիտեք ինչն է։ Խնդիրն այն է, որ գործնականում սա անհնար դարձավ մարդու ընկած լինելու պատճառով։ Այդ պատճառով Սուրբ Գիրքը վերստին ծնունդը, խնդրում եմ ուշադիր, միշտ դնում է օրենքը պահպանելու ունակությունից առաջ։ Սուրբ Գիրքը վերստին ծնունդը դնում է օրենքը պահպանելու ունակությունից առաջ։ Ուրիշ խոսքով, այն հիմք է տալիս մարդուն կատարելու օրենքը, բայց այլ ճանապարհով։ Վերստին ծնունդ պետք է լինի, որ մարդը կարողանա Աստծո ասածներով շարժվել կամ Աստծո ասածները պահել։ Երկրորդ Օրինաց 30-րդ գլուխ 6-րդ համար։ Եվ Տեր Աստված կթլպատի քո սիրտը եւ քո սերնդի սիրտը, որպեսզի դու սիրես քո Տեր Աստծուն, քո ամբողջ սրտով եւ քո ամբողջ հոգով, որպեսզի ապրես։ Տեսնում եք, ասում է այստեղ ինչ կանի Աստված, ինչ արդյունքի համար։ Աստված կթլպատի քո սիրտը, այսինքն օրենք պահելուց առաջ Աստված կանի այդ, սա վերստին ծնունդի մասին է, որպեսզի դու սիրես քո Տեր Աստծուն։ Հակառակ հերթականությամբ դա չի կարող լինել, որովհետև մարդը անկում ապրեց Եդեմի պարտեզում։ Սա վերջնականապես իրականանում է նոր ուխտի խոստումներում, որտեղ որ Եզեկիել մարգարեության մեջ 36-րդ գլուխ 26-27-րդ համարում հնչում է այս նոր ուխտի խոստումը։ Եվ նոր սիրտ կտամ ձեզ, եւ նոր հոգի կտամ ձեզ, եւ կվերցնեմ ձեր մարմնից քարե սիրտը, եւ կտամ ձեզ մարմնեղեն սիրտ։ Իմ հոգին կդնեմ ձեր մեջ, ուշադիր լսեք, եւ կանեմ այնպես, որ դուք կքայլեք իմ պատվիրաններով, եւ իմ կանոնները կպահեք ու կկատարեք։ Այսպիսով մենք քննարկեցինք օրենքի գործառույթները, ինչպես դրանք կիրառել Քրիստոսի ուխտի մեջ գտնվող քրիստոնյաների համար, եւ ասացինք, որ կար օրենքի 4 գործառույթ։ Առաջին ուխտային գործառույթներ, որ կատարում էր օրենքը ծառայում էր որպես Իսրայելի հետ Աստծո ուխտի արտահայտություն։ Երկրորդ օրենքի երկրորդ գործառույթը հոգևոր գործնականն էր։ Հոգևոր գործնական գործառույթը կապված էր այն բանի հետ, թե ինչպես պետք է օրենքը ազդեր իսրայելացիների գործնական կյանքին եւ Աստծո հետ ունեցած նրանց հարաբերությունների վրա։ Երրորդ ասացինք, ավետարանչական գործառույթ էր կատարում նաեւ օրենքը, եւ ավետարանչական գործառույթն այն էր, որ օրենքը նախատեսված էր հեթանոսներին Աստծո մասին վկայելու եւ աշխարհիկ մարդկանց դեպի Աստված բերելու համար։ Մասնավորապես օրենքի միջոցով Իսրայելը պետք է հայտներ ժողովրդին Աստծո փառքը կամ հեթանոսներին հայտներ Աստծո փառքը։ Եվ վերջին տեսանք, որ օրենքը ուներ աստվածաբանական գործառույթ, որ ինչ էր անում նա։ Օրենքը մեղքին տալիս էր հանցագործության կարգավիճակ, նրան միջոցով էր ճանաչվում մեղքը, օրենքը բազմապատկում էր հանցանքների քանակը, երրորդ օրենքը մարդուն ճանաչում էր մեղավոր, չորրորդ օրենքը մարդու մեղքը բացահայտ եւ օբյեկտիվ էր դարձնում, որ բոլոր աշխարհին Աստված պարփակեց այդ կարգավիճակի մեջ, եւ օրենքը դատապարտություն եւ մահ էր բերում, կամ մահաբեր տառեր կամ գիր էր կոչում Պողոս առաքյալը Կորինթացիս նամակում։ Մենք տեսանք նաև, որ օրենքի գործառույթների մեջ բացակայում էր փրկagorցության գործառույթը, քանի որ այն տրված չէր փրկության համար, թեպետ Աստվածաշնչում տեսականորեն նման հնարավորություն թույլատրվում էր։ Այսքանը կշարունակենք ուխտերի վարդապետությունը հաջորդիվ խոսելով
քրիստոնյայի եւ օրենքի մասին կամ քրիստոնյան եւ օրենքը։